Şat savali regan canat şöbe. Yeço lısı lanon konbetkenüse, panuhanderi gamen legel. Yes aysor amot kıskan vor ays sautin, ays hamaykin zavagnem. Amot kıskan barzabesanur hamar vor, mer hol garnen, mer hol gizaten, mer hol odarin tahtinen, yem menk vor bes hayer çeng hamar sagir, hokel, çeng hamar sagir mek var yan ve hamar sizler, ուր գտանիք մեր հողը այդ որու հողն է որ գտանի այդ ուր գեփերած եք այդ հողը եւ որու ուտար ոչ մեկը իրավունք ունի հայուն հողը ոչ հրեային փակցել ոչ թուրքին ոչ արաբին այդ հողը մեր հողն է այդ հողը մեր հողն է այդ հողը մեր բավերական հողն է այդ հողին համար հավատացեք ձեր հայրերը ձեր մայրերը ձեր քույրերը քրդին թափերեն արյուն թափերեն Gaskat çünenak var et oğul serir ki. Yeter var et anun sırıga mı gukak ezdi gise. Adiga sepagan ülkünle mer. Ayt bizi pançiga. Adiga garo gayla sepagan ülkünle arakelagan yege geçso. Arakelagan yege geçsin im yege geçsin e. Yes ayt yege geçsin zavagnem. Yes ayt yege geçsin beş vakırdı vatsnem. Ayt yege geçsin amme megune svatskı. İmlare, kugete, amme mekhayimle. Եվ ամեն մեկ հայ բարձավոր է կարում աշխանելու ադիգա։ Ես թուրքին, ես հրյային իմ հողս պախ չեմ սկեր։ Մանավ այդ այն հողը, որի իմ ամակարը։ Այդ հողը իմ ամական է, այդ հողը իմ սավակներու ամական է։ Դուք գիտեք ինչ հողի մասին խոսվի։ Դուք գիտեք այս մադրիացությունը ներգայի, ներգայի հիմարը, նախկինները, այդ մեր հողերը ամեն դվին, նվեր դվին հրյաներուն, նվեր դվին արաբներուն, Yoten asun yergu mek darper gavlazır der cevabu pengase ay yoten asun yerken hazir dasli yergu kuni gayso dasli yergu ku yoten dasli yergu ya var mek iraves çıkardınink iraves çi baykarink ay tan korsun sinink yev havada çek ve havu kan çeftir neri gizarnen çezi asırın kibetsinen ay şovim masine bostu siyon leran kakatin bırakın vaz hovne vor ay sor yete iragan kuru buzek չգասկացեք աշխարհի ամենաթանկարժեք հողն է այդ հողին համար միլիոններ գտնարի մարդիկ միլիարդներ գտնարի ես ցեզ գվստացնեմ թե իսրայելի գարավարքյան քասի մսեզ այս հողը գուտե այդ հողին դիմացել դիզնգոֆը գուտա դիզնգոֆը ամբողջ գուտա այդ հողին սիմ եւ հենա պարա թողը չդակ որևէ թողին վրա ես ամակային միտիմ զավակներս դուն շինեմ դու գիտեք մենք ինչ ջագի ենք ո՞ւ եմ եկի դեպարաս քաոսի ինչ դժվարներու է Դուք գիտեք որ մենք վերջին 10 տարվա ընթացքում ժառանգավորած ունենք, որում է 20 շագերտ կա, քիչ բրակ դրակ կա 20-ը, որոնց պետք է ասացիական չի գնալ, որ այդ քիվը միան 20 է։ Մենք վերջին 10 տարվա ընթացքում 10 տարվա ընթացքում 1003 միապանի քրխում վերարտրին, 1003 անալ միապանի, շուրփարքյան միապանի չի գրցան, մենք վարքաբեն անգամ չերնափեն հոսեր, մեգա փեգա անգամ, 10 տարվա ընթացքում Այդ կամ իր առաջ մենք ամեն տարի երեխաներ ծերնացային որ այս համայնքը այս բադրիակը այն վիճակին է որ այս գործունեության հեղինակությունը գործունեության քաշողականությունը չի բադրիակություն մեր կողմից չխափեց բադրիակությունը չխափեց հոգևոր հասարակությունը հոսնել կամ միայն գիտական դնդեսական հասարակություն որն է հայոց բադրիակությունը համոզվեցեք սիրելիներ որ մենք շատ դժվար վիճակի ենք Մեր կամուտը այսօր հասի դաշտերով հայրը, որում 3 քարտ ծրված են հոսոն, երկասարքն այսօր մեր հետ չէ։ Մենք վերջին 10 տարվա 20 տարի արդակախ չինին փայծ որակական իմաստով ահավոր նահան չինին։ Մարդ չինին մեր դասակներ մեր փոխեն, մենք պետք է այդ երկասարքն համար պայմաններ ստեղծենք, դուներ չինենք, բերենք հոս մեր զուծը, մեր թբրոսը շենցնենք, մեր եկեղեցիները բարավներու դեղը բարավներ միան կան, 3-4 բարավ ուրիշ մարդ չկա չեգաս կնար չկա հավոր վիճակը ասի գա եւ մարդիկ մտահոգություն չունին ազոր որևէ սար միակ մտահոգությունը իրենց օթոն է իրենց մերսիդեսն է իրենց ճակուզին է իրենց ցուկն է համուսն է ստավոքսն է այսպիսի հոգեվարները դու չի գրնալ չի գրնալ որ դու մարսեք այս կարծիքը որ այսպիսի մարդիկ քեզ եղած է բադրյար կամ վածոց դեսուց ձեմիշտոմոս սրի գաներ են բեմե Սրի գաներ են բեմե Այդ հողը մերն է։ Ոչ մեկը մեզանից կարնի այդ հողը, մեկ մի վայքարին կա թողի նա։ Լայցեք շրեններ, ես չեմ իրեն մեր հաստորդ թայինին։
Her şey değilse. Uralınlar. Hiç bayman uzakalılar. Tupidi. Tupidi mezare karşısı bak. Tupidi asasla dükkanması. Niye lan azar gibi? Niye ver babı şunu bekletiyorsun? Niye ver azletler umasını bekletiyorsun? Bir lakar çabuk. Aytkisi mezar şun. Uri soğuk der şunin. Niye men kunik men. Gırnak yere bak el. Yota er milyon katolik aşkarı çunin. Milyar okumak için men. Men bir daha men knop. Bahmanın kaysını gir. Kaysı müşkü omen almaya çobalak. Men bidi patsa haydek sırıga hükümleri. Men bidi ha patsa haydek haydara hükümleri. Men bidi porçek ammen megi vor. Ver, ver vuruş aracı, aski vuruş aracı haşı bitgen çek. Bidi genel ver haşı tadı bitgen al. Ol güse togalla. Şadıslak doğrula sezi. Men çek lore. Aska bidi vahe. Men korsun çik suşi mi? Men korsun hakkım hover korsun çik. Yemez bastan lore sin şadı. Kaç borç. Ben Yerusalim'e ormak bir lakar sarıyım, kolor sürtüyüm. Bor ho de içidir bir. Ho ve arşe kuni. Ho ve im fabrikürüse, im armat dersen, im abuk dersen. Yemek toğu inne, askisek. Yete tuk bek var gen ve hamar. Ser azgayın hoi negatmam. Andar fer kütübik. Havada çek. Tuk zavak tasiyarga çektirna. Tuk sevuk tasiyarga çektirna. Ser zavak nerse zantep asken halkan çelülna. Երբոր դուք ձեր աշխային հարցնելու հանդեպ վերապերում չունիք, արժևորում չունիք եւ այդ բախտում չեք սկա։ Սիրելներ, երեք պես է, մի վախնակ, ես սիրել աշխավուտը հերս ու վրա կաղությունի, այստեղ մոնասկաններու, հարսեն, որ մոնսաններու համակարգովն է, որ մոնսաններու, որոնց հավա, դունը, խսիկմը, հախիկմը, ես իչքիտնամ, Վաշտոնի, Başkanı, daha bütün ve asker çubuğak tanığı hamar Atı yere çıkıp askayın Askayın insansını tutunu Arkanama tutunu çakandı Çakandı sınır çekmekten yere bakayın Ays hoğuy harçok Hastı var ay toğun mesmeye anlılandı Hastı var gıdır bir gortar yayın Hastı var ay toğun batçan bir lagor vermeyin Arabakan aşkari tabacan yere bak Arabakan aşkari yapacak Ben bu ayı tabacani Tabacani hankaman kız bir tutacak ver buna Այս բանը յարկը որ վերնի չիգր դարաշով Մայեսինյան գոմերտալ չիգր դար ամաներտալ ամփախցալի է փողրնապես իմ դարձ չէ բանը յարկը գրն այս տալ թող չերտա ժահլամին դիմը փողդուն մնա այս իմ դարձ չէ որ իմ բերքի հայս ինչ դիլա այնտեղ չեմ որ հայր թավաճանի Թեհրանի հայ ինչ դիլա ահա ահա բադերասմի Հայաստան բաբա նայսա մեր նոց մորթվելուն նայսա որ փաթիկ իսրայելյան դիմը Ես փանադում փասի գսելով թե մեկ քորտին եք Իսրայելի ես ոչ Իսրայելի թեմեմ ոչ Մաղեշտի թեմեմ ոչ Արաքի ես հայուն շահին հետ եմ հասկացեք այո մենք բոլորս հայուն շահ Ահմեդ Հանավին վեր են ժամար ոչ մեկը ոչ մեկ հանգեցի ոչ միան ոչ արաբը ոչ մեկը ինչի համար ինչ հասին չէ իմ հայուն սահանցքի ինչ է իմ հողի սահանցքի ինչ է հետևաբար դրա յուրեր իհարկե Քնքիրջե, փոխիվացել չմիանան Երուսաղեմը, վաղը միանան։ Այդտեղ բարձր վես գտիդեմ, վեր գտիդեմ, վաղ։ Գնային բարիդի մորուքին, գնային բադրիան տիդես իչ գիտամ կրնագին։ Չեմ գիտել, այդպիսի ազամ մարդիկ է, և ինս մորոսումները գամի։ Բայց կուկարը, որ այդ մարդիկ ու գնալ ես ասվարթացը, որ իրական արջեքը հողն է, իրական արջեքը Երուսաղեմացիությունն է, իրական արջեքը հայ Երուսաղեմն է, որում ենք պետք է ծարայեք, իծազեղեք։ Ոչ ան նյոք իմ ասկներ գազար, բոլոր քաղաքները, որ ինչպես Կալկատան գործվեց, ինչպես Հնդկաստանը, ինչպես Սինգապուրը, անոնք որ մի գործվի, բայց Երուսաղեմի պատմությունը դարձել, ծածկել Երուսաղեմը, մեր 1600-ականներին, ինչը վանաձև որ մենք քրիստոնյա հայն ենք, ասկա մեր բարդաքաղաքն է, ասկա մեր քուրն է, ասկա մեր արմատներն է, ասկա մեր սրբության աղբյուրն է, եթե գործունենք ասկա Հավատացեք, Երևանը գործում չի։ Այդքան շնորհակալ եմ, մնացեք ապուրջենք։